Թերթիկի Հրանտ Թադևոսյանի անվան գեղարվեստի դպրոցում տեղի է ունեցել հանդիսավոր միջոցառում, որի ընթացքում բացվել է անվանատախտակ Հայաստանի ժողովրդական նկարիչ Հրանտ Թադևոսյանի անունով գեղարվեստի դպրոցն անվանակոչելու պատվին։ Միջոցառմանը ներկա էին Արթիկ համայնքի ղեկավար Անան Ոսկանյանը, վարպետ Հրանտ Թադևոսյանը, Ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ռեկտոր Մանուկ Բարսեղյանը, Արթիկի համայնքապետարանի աշխատակազմի պատասխանատուները, հայտնի արվեստագետներ ու մշակույթի գործիչներ։ Համայնքի ղեկավար Անան Ոսկանյանը նշեց, որ դպրոցի անվանակոչությունը հարգանքի և երախտագիտության խոսք է վարպետի ստեղծագործական ուղուն և կարևոր իրադարձություն համայնքի մշակութային կյանքում։ Մեր Բիջախչյանը առաջարկությամբ հանդես է եկել, թե Ոսկանյան, ինչ կլինի, որ մեր նկարչական դպրոցը անվանակոչենք մեր մեծ վարպետի անունով։ Սիրով ընդունվել է առաջարկը, հետո Արթիկի մշակույթի ներկայացուցիչները, արվեստագետները բոլորը դիմումով դիմել են Արթիկ ավագանուն, ավագանին է միաձայն որոշում է կայացել ու այսօր այդ ամեն ինչը կյանքի է կոչվել։ Այսինքն քայլ է մշակութային կյանքը զարգացնելու համար։ Անան Ոսկանյանը նաև ընդգծեց համայնքում արվեստի զարգացմանն աջակցելու պատրաստակամությունը, հավելելով, որ դպրոցի շենքի հիմնանորոգումն արդեն ներառված է համայնքապետարանի օրակարգում։ Լիահույս եմ, որ կառավարության հետ մենք համատեղ դպրոցի հիմնանորոգումը կսկսենք ու կավարտենք, էլ ավելի լավ, որ երեկվա Արթիկի գեղարվեստի դպրոցը այսօր արդեն Հրանտ Թադևոսյանի անունով անվանակոչված ճանաչում ունեցող դպրոց կդառնա Հայաստանի Հանրապետությունում։ Վարպետ Հրանտ Թադևոսյանը կարևորել է հայրենի եզերքի հետ իր խոր կապը, նշելով, որ ավանդույթները համայնքի գոյության առանցքն են։ Այսօրն էլ իրեն ուղղված լավագույն գնահատականներից մեկն է։ Կապը մեծ է լինելու այս իմ անունը կրող դպրոցի և իմ մեջ, և իմ հնարության սահմաններում ամեն ինչ կանեմ, որ այս դպրոցի կողքին լինեմ։ Նկարչի ստեղծագործություններում հայրենի բնաշխարհն է իր շքեղությամբ, ինչը պատահական չէ։ Հրաշալի ապրելաձև է, երբ որ բնության հետ ես ու ինքդ էլ ստեղծագործող ես, արվեստագետ ես, ուրեմն այնքան ճիշտ է ընտրածդ մասնագիտությունը ու հոգուդ հարազատ, որ այսպես շտապում ես բարի լուսի հետ, դու զգաս բնություն։ Այս օրը համախմբել էր նաև դպրոցի սաներին և վարպետի ընկերներին, որոնք նույնքան մեծ հպարտություն էին ապրում այս օրը նշանավորելու առիթով։ Առավել պարտավորեցնող է և միաժամանակ ոգեշնչող իրողություն է մեր դպրոցի համար։ Վարպետը մեր համալսարանի պատվավոր պրոֆեսորներից է, որի համար այսօրվա համար մենք բոլորս հպարտ ենք։ Շատ հաճելի է, շատ ուրախ եմ, որ գնահատում եք արվեստագետին կենդանության օրոք։ Շատ շնորհակալ եմ, որ այս դպրոցը կա, ու շատ ուրախ եմ, որ մեր դպրոցը անվանակոչվեց մեր սիրելի Թադևոսյանից։ Շնորհավորում եմ։ Միջոցառմանը հաջորդել է Universe Art 2026 միջազգային մրցույթ-փառատոնում հաղթական տեղեր գրաված դպրոցի սաների պարգևատրման արարողությունը, որը կրկին ընդգծել է դպրոցի ստեղծագործական ներուժն ու շարունակական հաջողությունները։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։